Հարգելի հայրենակիցներ, թույլ տվեք ողջունել այսօրվա մամուլի ասուլիսի մասնակիցներին։ Այսօրվա մեր տարվա հերթական հանդիպումը հայ ժողովրդի համար, Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության և նրա բանակի համար անցնում է լարված ռազմաքաղաքական իրավիճակում։ Նախորդ շաբաթվա ընթացքում հակառակորդը գերագնահատելով իր ուժերը, հատուկ ստորաբաժանումների դիվերսիոն խմբերով մի քանի հարձակումներ իրականացրեց մարտական հերթապահության իրականացնող հայկական դիրքերի ուղղությամ։ Ադրբեջանական զինված ուժերը շարունակում են հայկական ուժերի դիրքեր ներթափանցելու և դիվերսիոն գործողություններ իրականացնելու փորձերը։ Հայկական ուժերի և խաղաղ բնակիչների գնդակոծությունները տարբեր տրամաչափի զենքերից։ Ցավոք, այս ընթացքում ունեցանք ողբերգական ելքով մարդկային կորուստներ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զինված ուժերի գլխավոր շտաբի և անձամբ իմ անունից խորապես ցավակցում եմ զոհվածների հարազատներին, մտերիմներին և մեզ բոլորիս։ Իհարկե, ոչ մի սփոփիչ խոսք չի կարող ամոքել հայրենիքի ծառայության ժամանակ զոհվածների, ծնողների և հարազատների ցավն ու կսկիցը, հավասարության ոչ մի նշան չի կարող դրվել կարեկցանքի և անդառնալի վշտից հորդած արդյունքների միջև։ Բայց եւ հավատացեք, յուրաքանչյուր զինծառայող նաև բանակի ղեկավարության որդին է, մեր կրտսեր եղբայրը, և այս դժվար պահին ինչպես դուք, այնպես էլ մենք միմյանց կարեկցանքի և հատկապես հասարակության աջակցության կարիքն ունենք։ Հակառակորդի ռազմաքաղաքական ղեկավարությունը փորձ արեց կրքին ստուգել հայի ոգու ամրությունը, բայց նրանք չեն գիտակցում, որ այսօր մեր զինված ուժերը համալրված են հաղթանակած բանակի հրամանատարներով, ովքեր իրենց փորձն են փոխանցում անկախ պետությունում ծնված հայրենիքի արժանի հայորդիներին, ովքեր այսօր ծառայում են հայկական բանակում։ Այս գործողություններում իրենց արտահայտությունը գտան հայ հրամանատարների կառավարման, մարտի ընթացքում իրենց ընդունակությունների դրսևորման և իհարկե մեր զինծառայողների, մեր զինվորների, հայորդիների խրոխտ ոգու ողջ դինամիկան։ Վերջին մի քարի օրերի ընթացքում մեր ստորաբաժանումները կանխել են հակառակորդի 20-ից ավելի դիվերսիաններ, որոնք բնականաբար նրանց հատուկ պատրաստություն անցած ստորաբաժանումների ձեռքի գործն են։ Ես պարզապես փաստեր չեմ արձանագրում, այլ ներկայացնում եմ մեր հրամանատարների և զինվորական ծառայություն իրականացնող բոլոր տղաների գործունեությունը, որի վկան եք դուք բոլորդ։ Միևնույն ժամանակ, բնականաբար նաև անվտանգության ապահովման խնդիրներից ելնելով, մենք չենք կարող հասարակական կարծիքի ճնշման տակ բացահայտել այն բոլոր մարտական խնդիրները, որ մենք իրականացնում ենք հատկապես կանխարգելման միջոցառումների շրջանակներում։ Շատ փաստեր էլ կան, որ ամբողջովին պարզ չեն, բայց դրանք էլ կարճ ժամանակ անց կպարզվեն և մենք կներկայացնենք հանրությանը։ Գիտակցեք, որ այս պահին էլ առաջնագծում կանգնած են մեր հրաշալի տղաները, ովքեր մարտնչում են բոլորիս խաղաղ կյանքի համար։ Իսկ այն զինվորներն ու սպաները, ովքեր քաջաբար զոհվեցին հանուն մեր հայրենիքի, մեր փառապանց հաղթանակների պահապաններն են, մենք նրանց չենք կորցրել, այլ ընդհակառակը գտել ենք մեր հասարակության իրական հերոսներին, ում անունները պետք է հնչեն ամենուր՝ դպրոցներում, համալսարաններում, զանգվածային լրատվամիջոցներում, գտել ենք այն հերոսներին, ում գործողությունների շնորհիվ մենք կարողացանք նաև պահպանել հայի արժանինքները, մեր ժողովրդի ձեռքբերումները, նրանց ծառայության շնորհիվ է, որ մենք ոչ մի քայլ նահանջ չունեցանք մեր մարտական դիրքերից, և նրանց ծառայության շնորհիվ է, որ այսօր հայ ժողովուրդը և նրա բանակը համախմբված են, ցուցաբերում են իրենց միասնական տեսակետը արտաքին ագրեսիայի ետ մղման ցանկացած պատրաստության գործում։
Ես ուզում եմ նաև նրանց անունները այսօր տալ. Վաշտի հրամանատար Ավագ լեյտենանտ Զորիկ Ժիրայլի Գևորգյան, ով պարգևատրեց Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով հետ մահու։ Ջոկի հրամանատար սերժանտ Արարատ Վաչիկի Խանոյան մարտական ծառայությամբ պարգևատրված հետ մահու։ Ջոկի հրամանատար Ազատ Արթուրի Ասոյան մարտական ծառայության մեդալով պարգևատրված հետ մահու։ Դասակի հրամանատար լեյտենանտ Գոր Բաբկենի Գրիգորյան մարտական ծառայության մեդալով պարգևատրված հետ մահու։ Դասակի հրամանատարի տեղակալ կրտսեր սերժանտ Սարգիս Արմենի Մովսեսյան արիության մեդալով պարգևատրված հետ մահու։ Արամ Մկրտչի Գրիգորյան մարտական ծառայության մեդալով պարգևատրված հետ մահու։ Բադասյան Խաչատուր Լևոնի ԼՂ արիության մեդալով պարգևատրված հետ մահու։ Հակառակորդի վերջին դիվերսիոն նկարտումները առաջացրել են նաև համաշխարհային հանրության անհանգստությունը, ինչպես գիտեք, առաջին իսկ օրվանից հայտարարություններով հանդես են եկել Ամերիկայի Միացյալ Նահանգների Պետ Դեպարտամենտը, ԵԱՀԿ Մինսկի խմբի ԱՄՆ համանախագահը, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը։ Ես հարցազրույցներ եմ ունեցել Ռուսաստանի Դաշնության, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանների հետ, քիչ առաջ նաև Մեծ Բրիտանիայի դեսպանի հետ, Վրաստանի Պաշտպանության նախարարի հետ։ Մենք մեր դիրքորոշումը հստակորեն ներկայացրել ենք միջազգային համապատասխան ատյաններին։ Հայկական զինված ուժերն իրականացնում են իրենց առաքելությունը, պաշտպանելով սեփական բնակչությանը և սահմանները։ Հակառակորդը միջազգային պարտավորությունների խախտումներով փորձում է ապակողմնորոշել ոչ միայն միջազգային հանրությանը, այլև իր հանրությանը, տարածելով ամենատարբեր ապատեղեկատվություն, ատելություն սերմանելով հայ ժողովրդի հանդեպ։ Ցավում եմ, որ մարդկային կյանքերի ու կորուստների գնով պետք է հակառակորդին համոզենք մեր խաղաղասիրության և մարդասիրության մեջ։ Ցավում եմ, որ նրանց ղեկավարությունը չի գնահատում զինվորի արժեքը։ Ըստ էության, ամբողջ պատասխանատվությունը թափված Արյան համար և Հայաստանի Հանրապետության հայրենիքների և ադրբեջանցիների կողմից ընկած է Ադրբեջանի ռազմաքաղաքական և ռազմական ղեկավարության խղճի վրա։ Ադրբեջանի Հանրապետության ղեկավարությունը հաստորեն դարձավ ինքն իր ստի զոհը, մշտապես կեղծելով իրադրությունը, իրանց բանակը ներկայացնելով ամենակարող և անպարտելի սեփական իսկ ժողովրդի մոտ հայտնվեցին փակուղային իրավիճակում։